Maisi 4-ին, 5-ին եւ 6-ին ճանապարհային ոստիկանության մարզերը սպասարկող երկրորդ սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայությունն են իրականացրել Գորիս, Եղեգնաձոր, Գավառ եւ Մարտունի քաղաքներում։ Պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել 20 ավտոմեքենա, հայտնաբերվել է ոչ ստապ 2 առանց վարորդական իրավունքի վկայականի 4 անձ, ինչպես եւ փոխարինված համարանիշերով 1 համարանիշերը ոչ սահմանված վայրում փակցված 3 ժամկետանց տարածիկ համարանիշերով 1 առանց ապա պայմանագրի 35 թաղանթապատված դիմապակիով 14 հետախուզվող 2 մեքենա։ Վարորդներին հորդորում ենք խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, նման օրինակ միջոցառումները պարբերական են։